Ընդամենը երկու շաբաթ առաջ հստակ կանխատեսել էի, թե ինչ է սպասվում առաջիկա շաբաթներին Հայաստանին։ Այսօր, երբ կանխատեսումս իրականացավ, ակնհայտ է, թե ինչ է լինելու առաջիկա ամիսներին։ Ցավոք, հավանականությունը մեծ է, որ ձեզանից շատերի լուրջ անտարբերությամբ մենք ականատես ենք լինում անկախ Հայաստան պետության գոյության վերջին ամիսներին։ Ես էլի հավատում եմ, որ Հայաստանը հավերժ և նորից կարողանալու է վերականգնել իր պետականությունը, սակայն ցավում եմ, որ մենք այդ ամենը պիտի անենք զրոյից և անձնազոհությամբ։ Մի քանի օր առաջ մարտի 31-ին ասել էի, որ կա իրադարձությունների զարգացման երկու հավանական տարբերակ։ Ինչպես որ կանխատեսել էի, Հայաստանի կապիտուլյացիոն վարչակարգը ընտրեց առաջին տարբերակը՝ խաղաղություն կնքել Ադրբեջանի հետ, վախեցնելով նոր պատերազմով և ինչ-որ անհասկանալի միջազգային հանրության անտարբերությամբ։ Այսօր Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պետք է հրատապ ստորագրել խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ, Արցախը մտցնելով Ադրբեջանի կազմ։ Սա պարզ է, այլ բան ակնկալելը կլիներ միամտություն և հիմարություն։ Ժամանակն է, որ ներկայացնեմ, թե ինչ է լինելու հաջորդիվ, եթե իհարկե այս դավաճան իշխանությունները չհեռացվեն։ Նախ առաջիկա շաբաթներին կստորագրվի Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի տեքստ կամ դրան նախընթաց որևէ համաձայնագիր, արձանագրելով Արցախը որպես Ադրբեջանի մաս։ Դրան անմիջապես կհաջորդի Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի ստորագրումը թուրքական պայմաններով և անպայման Սյունիքով անցնելիք թուրքական միջանցքով, առանց Ադրբեջանի հետ ստորագրված որևէ փաստաթղթի, Թուրքիայի հետ որևէ համաձայնություն չի լինի։ Ապա կբացվեն մի քանի ավտոճանապարհներ, որոնք Հայաստանի տնտեսության վրա որևէ դրական ազդեցություն չեն ունենա, բայց դեֆակտո իշխանությունները դրանք կներկայացնեն որպես ձեռքբերում և տնտեսական հեղափոխություն։ Դրանք կհաջորդի Հայաստանում ռուսական ռազմաբազայի մնալու նպատակահարմարության հարցի արհեստական քննարկման հրահրումը, որի ընթացքում դեֆակտո թուրքամետների իշխանությունը կձգտի հանրային արհեստական պահանջով Հայաստանից դուրս բերել Ռուսաստանի Դաշնության ռազմաբազան։ Ռուսական ռազմաբազայի և զորքերի դուրս բերումից հետո Հայաստանը կվերածվի Թուրքիայից առկախված մի արհեստական կազմավորման, որտեղ օրենքները կհարմարեցվեն թուրքականին և հայկական տնտեսությունը կկորցնի անկախության վերջին հնարավորությունները։ Հայկական պետությունը միայն անվամբ կլինի հայկական, իսկ մի վայրից մյուսը տեղափոխվելու համար թույլ տվություն կպահանջվի, ինչպես երեկ եղավ Արցախ մտնելիս։ Իսկ դրանից հետո Ադրբեջանը և Թուրքիան կպահանջեն, որպեսզի վիճարկվի նաև Սյունիքի պատկանելիության հարցը, որին դիմադրելու պաշար Հայաստանը ցավոք այդ ժամանակ չի ունենա։ Սա է առաջիկա առավելագույնը մեկ տարվա իրադարձությունների զարգացման ամենահավանական սցենարը։ Այս ամենը կարելի է կանխել, ձևն էլ հստակ է։ Ժողովրդական դիմադրություն, որը մի քանի օրում կարող է հեռացնել թուրքամետ կապիտուլյանտ իշխանություններին և սահմանել ազգային ունակ իշխանություն։ Դատելով տարածաշրջանային գործընթացների վերջին շաբաթների տրամաբանությունից, բաց աղբյուրներում առկա տեղեկատվությունից, ինչպես նաև տեղեկատվական տարբեր արտահոսքերից և արշավներից, այս պահին կա իրավիճակի զարգացման երկու հնարավոր և խիստ հավանական տարբերակ։ Տարբերակ Ա. Հայաստանի դեֆակտո իշխանությունն առաջիկա շաբաթներին կստորագրի Ադրբեջանի հետ այսպես կոչված խաղաղության պայմանագիր, որը կներառի ոչ միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը և Արցախից հայկական պետության իրավական հրաժարումը, այլ նաև Տավուշի, Արարատի և Սյունիքի մարզերում Ադրբեջանի նոր տարածքային զիջումները և Սյունիքով թյուրքական միջանցքների բացումը։ Այս նոր կապիտուլյացիայի ստորագրումն արդարացվելու է նոր լայնամասշտաբ պատերազմից խուսափելու ցանկությամբ, որի տեղեկատվական նախապատրաստությունը վաղուց ընդանում է կապիտուլյանտի և իր խմբավորման կողմից։ Ադրբեջանի հետ պայմանագրի ստորագրումից անմիջապես հետո կբացվի նաև Թուրքիայի հետ սահմանը, և Հայաստանը կդառնա լիարժեք թուրքական ազդեցության գոտի, թաղելով ոչ միայն Արցախի վերաազատագրման գաղափարը, այլև ընդհանրապես առաջիկա տասնամյակներում հայկական պետություն ունենալու հնարավորությունը։ Տարբերակ Բ. Հայաստանի դեմ առաջիկա օրերի կամ շաբաթների ընթացքում կսկսվի Ադրբեջանի մեծածավալ ռազմական հարձակումը ոչ միայն Արցախում, այլև Սյունիքի, Արարատի և մի քանի այլ ուղություններով։ Բնականաբար ներկայիս դեֆակտո թուրքամետ ղեկավարությամբ ճիշտ դիմադրություն կազմակերպելու մեր հնարավորությունները խիստ սահմանափակ են, իսկ ապավինել որևէ այլ պետության կամ դաշնակցի օժանդակությանը, հատկապես եթե հենց Հայաստանի կառավարությունը չի պատրաստվում պատերազմել,
Միամտություն է, առավելագույնը, որ կանեն երրորդ երկրները, իրենց բաժին շահերի անվտանգությունն ապահովելն է։ Պատերազմում սեփական տգիտությամբ նորից պարտված խմբավորումը Փաշինյանի գլխավորությամբ, որը մի անգամ արդեն ստորագրել է կապիտուլյացիա, դա կանի երկրորդ անգամ ևս առանց որևէ խոչընդոտի, քանի որ ունի միայն մեկ խնդիր՝ մնալ իշխանության, այլ ոչ ապահովել Հայաստանի և հայության շահերը։ Ինչպես կռահում ենք, Հայաստանի պետականությունը փրկելու միակ հնարավորությունը թե պատերազմի դաշտում, թե դիվանագիտական հարթությունում ներկայիս դեֆակտո թուրքամետ իշխանության հեռացումն է և դեռևս առկա ազգային ռեսուրսների անհապաղ միավորումը։ Facebook-ի իրեջում գրում է պատմական գիտությունների թեկնածու թյուրքագետ Վարուժան Գեղամյանը։